dormipa. Երբ մարդիկ սկսեին սիրել միմյանց, հարգել մեկը մյուսին, սիրով ու ջերմությամբ շրջապատված լինեին, ու չարությունն ու նախանձը չլիներ նրանց մեջ, Վիրանի խաղաղություն լինել բոլորի սրտերում, չգիտեմ ինչու, մարդիկ չարությամբ են լցված, իրար հանդեպ փոխադարձ հարգանք չկա, Մեկը մյուսին գնահատել չգիտեն։ Երանի լիներ այնպիսի մի տեղ, որտեղ իրար սիրում են, հարգում են ու գնահատում։ Կյանքը շատ կարճ է, սիրեք, հարգեք մեկդ մյուսին։ Գնահատեք և ամուր պահեք այն, ինչ ունեք, ինչ իմանաս վաղը ինչ կլինի։ Ապրեք այսօրվա օրով ու կտեսնեք ինչքան հիասքանչ է կյանքը, երբ կողքիդ քեզ սիրող ու հարգող մարդիկ կան։